ես չեմ որ ասում եմ, սիրելի հայրենակիցներ, համացածը ողողված է տեսանյութերով, եթե անգամ ինչ չեք հավատում, կարող եք այցելել ձեր ժամանակից ընդամենը մի քանի րոպե տրամադրել, այցելել իրանց գյուղ, տեսնել ինչ է կատարվում, ես էլ խում եք քթի տակա, ես էլ խո Արցախը չի որ ասենք, Արցախն ա դե մեզնից հեռու ա դե մեզ, ես քան ժամանակ նեղություն ա պատճառել, հիմա դա իրանց գյուղն ա, իրանց գյուղից հետո այդ ապօրինի գործընթացը փորձելու են տեղափոխել ուրիշ տեղեր, չորսը գյուղից հետո գործընթացը տեղափոխվելու է Ազատամուտ, այնուհետև վերին ոսկեպարի հատվածը, սա ոչ միայն Տավուշցու խնդիրն է, այլ ամբողջ հայ ժողովրդի խնդիրն է, մեր բոլորիս խնդիրն է, ես ուզում եմ մեկ անգամ ևս ծափահարենք իրանց գյուղի հերոսական ժողովրդին, որը որ հիմա կենացում ա ու կռիվ է տալիս մեր բոլորիս համար, մեր երեխաների համար, մեր ապագայի համար, մենք պետք է կանգնենք իրենց կողքը, կանգնենք այդ պայքարի կողքը, թույլ չտանք, որ ադրբեջանցին, ցեղասպան ադրբեջանցին Տավուշի մարզ մտնելու ոչ իրավական հիմք ունի, ոչ բանորական ունի, ոչ էլ մենք որևիցե մեկս իրավունք ունենք հավատալու Ադրբեջանին, ամբողջ օրվա ընթացքում գիշեր ցերեկ ադրբեջանցին հայտարարում է, որ Հայաստանի Հանրապետություն գոյություն չունի, սա արևմտյան Ադրբեջան է, որ մենք արդեն պատրաստում ենք ծրագիր, որպեսզի մենք գանք այդտեղ բնակվենք և կարճ ժամանակամիջոցում Հայաստանի Հանրապետության կենսունակությունից զրկենք։ Սիրելի հայրենակիցներ, ես համոզված եմ, որ մենք միասին կարողանալու ենք կասեցնել այս ապօրինի գործընթացը և թույլ չտալ, որպեսզի իրականացվեն այն էթնիկ զտումներն ու այն ցեղասպանությունը, որ տեղի ունեցել մեր ժողովրդի 15 թվականին, որ տեղի ունեցել վերջերս Արցախում, ձեր բոլորի աջակցության կարիք ունի մեր ժողովուրդը, մեր գյուղերի ժողովուրդը, հայ ժողովուրդը, մենք միասնական դառնալու, իրար թերթիկուն կանգնելու, բաժանարար գծերը ճնջելու ժամանակին, սիրելի հայրենակիցներ, շնորհակալ եմ ձեզնից մեզ տեսելու համար, մենք մեր ակցիան կշարունակենք, էլի իրազեկման Սիրելի հայրենակիցներ, մենք սենց ուղիղ կգնանք շուկայի մեջով, կգնանք արդեն մեր մեքենաներով և մեր ակցիան արդեն կշարունակենք, մեր ակցիան կշարունակենք գյուղերում, մեր հայրենակիցների հետ կհանդիպենք, կխոսանք, կքննարկենք, շնորհակալ եմ նորից լսելու ձեր ժամանակից տրամադրելու համար, բոլորիդ մաղթում եմ, որ ձեր ոգին ամուրը լինի, մաղթում եմ, որ մենք միասնական իրար հետ կարողանանք այս դժվարությունները հաղթահարենք, և մենք էլ տեղ չունենք, ժողովուրդ, մենք գաղթական, էլ տեղ չունենք, գաղթական չենք դառնալու, սիրելի հայրենակիցներ, Արցախին տեղ ուներ գալու, Հայաստանի մեր հայրենակիցները տեղ չունեն գնալու, սա մեր համար սարդարապատ է, սա մեր համար լինելության խնդիր է, մեկը սիրում է մեկին, մեկը չեք սիրում, սա 100-երորդական խնդիր է, կարող եք ոչ մեկին չսիրել, սիրեք ձեր հայրենիքը, սիրեք ձեր երկիրը, սիրեք ձեր հողը, սիրեք ձեր կողքի ապրող մարդու, սիրեք իրանցում, եթե անգամ ինչ չեք սիրում, չգիտեմ ում չեք սիրում, եթե ական չի, գոնե իրանց գյուղի ժողովրդին սիրում եք, չէ, գնացեք իրենց կողքը կանգնեք, անգամ եթե մեր խոսքերին չեք հավատում, շնորհակալ ենք։